Դուք ինչ կարող եք ասել։ Դե եթե հիմա համարենք ուշացած գնանք նստենք տները ոչի բան չանենք, ինչի դա է լավագույն ճանապարհը լինելու։ Եվ երբ որ խոսում ենք ուշացած լինելու մասին, պետք է հասկանալ, թե առհասարակ 2018 թվականից սկսած այս իշխանությունների դեմ առնելու ուղղությամբ ովքեր են աշխատել, ով ինչպես է գործել, ով որ պահից սկսած է գործել եւ այլն։ Այսինքն ուշացածը բոլոր այն մարդիկ են, ովքեր 18-ին հանդուրժել են այս իշխանությունների մուտքը քաղաքական թատերաբեմ, հանդուրժել են այն ամեն ինչ, ինչ մենք տեսել ենք պատերազմի օրերին եւ պատերազմից հետո, այլ նրանք արդեն ուշացած են եւ չի կարելի այդ ամենը տարածել բոլորի վրա եւ համարել, որ բոլոր նրանք, ովքեր այսօր այս հրապարակում կամ այս հրապարակից դուրս պայքարում են այս իշխանությունների կամ ականությունների դեմ, նրանց քայլերը ուշացած են։ Պան Աբրահամյան, նախկին արտգործ նախարար Վարդան Ոսկանյանը ծավալում հրապարակել հրապարակել, որտեղ նշել է, որ ամեն ինչ պետք է անել այդ խաղաղության պայմանագիրը ստորագրելու խուսափելու համար, նշել է, որ Նիկոլ Փաշինյանը ունի համոզիչ փաստարկներ դրանից խուսափելու համար։ Ինչ եք կարծում, արդյոք ականջալուր կլինի իշխանությունը այս ամենի և կխուսափի այս պահին խաղաղության պայմանագիր ստորագրելուց։ Նախկին արտգործ նախարարի այսօր հրապարակված հոդվածին ծանոթ եմ։ Իհարկե բավականին հիմնավոր ձևով ներկայացված եւ համատականներ է տարված 90-ականների գործընթացի հետ։ Այստեղ խնդիրը այլ բանում է։ Այս իշխանությունն այնպես չէ, որ ջանքեր է գործադրել Արցախի ինքնորոշման իրավունքի սկզբունքը առաջ մղելու եւ իր մոտեցումները միջազգային հանրության համար անկալել դարձնելու համար։ Այս իշխանության գաղափարախոսությունը լրիվ այլ բանի մեջ է։ Խնդիրը դրված է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները հաստատելու, բարեկամանալու միջոցով, ուղղակի կարգավորել, իսկ կարգավորել դա ճակերտների մեջ ասված է, այն ամենը, ինչը այսօր արկա է, բայց խնդիրը այստեղ նրանում է, որ իրականության մեջ հենց այնպես հարաբերություններ կարգավորելով դեռ չեմ խոսում ադրբեջանական նախապայմանները եւ զիջումները բավարարելու միջոցով չես կարող հասնել ոչ միայն Արցախի անվտանգության ապահովմանը, այլ առհասարակ Հայաստանի սուվերենության ապահովմանը, որովհետեւ 44 օրյա պատերազմից հետո մենք բոլորս սականատես ենք եղել, թե ինչպես է Ադրբեջանը ոչ միայն անարգում նոեմբերի 9-ի պայմանավորվածությունները, ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ օկուպացնում Հայաստանի տարածքները Սյունիքի կամ Գեղարքունիքի հատվածում, եւ այս պարագայում պետք է հասկանալ, որ այն, ինչ ասում է Ադրբեջանը եւ այն քաղաքականությունը, ինչ որ դրված է նրա մոտեցումներում, դրանք նպատակ ունեն առաջին փուլում հասնել Արցախի նկատմամբ ամբողջական վերահասմանը, երկրորդ փուլում Սյունիքի եւ ոչ թե Միջանցքի, այլ ուղիղ ցամաքային կապի միջոցով Թուրքիա Նախիջևան օկուպացված տարածքները Արցախի եւ Ադրբեջան այդ կապը անխափան ապահովել, այլ ըստ անհրաժեշտության նաեւ հավակնություններ են դրսեւորում Հայաստանի Հանրապետության այլ բնակավայրերի նկատմամբ։ Այսինքն այն գաղափարախոսությունը, որ դրված է այս իշխանությունների մոտեցումներում, ոչ միայն կենսունակ չէ, այլ դա անխուսափելիորեն բերելու է ոչ միայն Արցախի, այլ Հայաստանի Հանրապետության պետականության հանգմանը։ Պարոն Աբրամյան, նաև Վարդան Ոսկանյանը անդրադառնալով 97 թվականի փուլային տարբերակին նշել էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ կարգավիճակի հարցը թողնենք հետոյի, քանի որ եթե դիտարկվի կարգավիճակի հարցը, ապա այն պետք է դիտարկվի Արցախի, Ադրբեջանի կազմում, որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Սա այն դեպքում, երբ որ մենք հաղթած պետություն ենք, այս դեպքում մենք պարտված պետություն ենք, եւ կարգավիճակի հարցը հիմա առաջնային դարձնելը որքանով է, այսպես ասած, առաջնային, եւ արդյոք դա չի դիտարկվի, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, Ադրբեջանի կազմում։ Խնդիրը նրանում է, որ իշխանության բարձրաձայնած սկզբունքները էականորեն սահմանափակելու են այսուհետև մեր հնարավորությունները, սահմանափակել են ոչ միայն կոնկրետ գործող իշխանությունների, այլ նաև հաջորդ եկող իշխանությունների բանակցային հնարավորությունները,
Այստեղ ոչ միայն խնդիրը գնում է կարգավիճակի հարցը այս կամ այն փուլում քննարկելու թեմային, այլ հարցը գնում է նրանով, որ այս փուլում իջեցնելով նշաձողը եւ հայտարարելով, որ Արցախը կարող է ապագա ունենալ Ադրբեջանի կազմում, մենք փակում ենք բոլոր այն դռները, որոնք որևէ փուլում 5-10 տարի հետո թեկուզ եւ կարող են ապահովել Արցախում ապրող մեր հայրենակիցների ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացումը։ Ընդ որում, երբ որ մենք խոսում ենք հնարավորությունների մասին, պետք է հիշել, որ 2007 թվականին, երբ շրջանառության մեջ դրվեց Մադրիդյան փաստաթուղթը, Մայնդորֆում դա ընդհանուր համաձայնության բերեց կողմերի միջև, այդ ժամանակ Ադրբեջանի իսկ համաձայնությամբ ինքնորոշման իրավունքի սկզբունքը դարավ աշխատանքային փաստաթղթի մի մասը։ Այսինքն ոչ վաղ անցյալում, նվազագույնը մինչև 2018 թվականը, մենք ունեցել ենք իրավիճակ եւ միջազգային հանրության համար եւ այն գլխավոր դերակատարների Միացյալ Նահանգները, Ֆրանսիա եւ Ռուսաստան Արցախի հարցի կարգավորումը տեղավորվել է ինքնորոշման իրավունքի իրացման դրամաբանության ներքո։ Այն որ մեզ ուզում են համոզել, որ մենք այլևս որևէ հնարավորություն չունենք, որ մենք պարտվել ենք եւ մենք պարտավոր ենք այդ տարածքները փոխանցել Ադրբեջանին, դա միայն խոսում է այն մասին, որ այս իշխանությունը ունակ չէ որևէ խնդիր լուծելու, այս իշխանությունը արդեն ցույց է տվել, որ չունի պատասխանության զգացում եւ նրա միակ նպատակը տարբեր խնդիրները եւ տապալումները ըստ տարբեր թիրախների բաժանելն է։ Այսպիսի իշխանությունը ունակ չէ լուծելու ոչ Արցախի, ոչ արտաքին քաղաքական անվտանգության, ոչ անվտանգության համակարգի, ոչ էլ մեր քաղաքացիների անվտանգությունը։ Ես ուզում եմ ընդգծել, որ երբ մենք խոսում ենք Արցախի մասին, յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ Արցախում լուծվում է Հայաստանի բոլոր բնակավայրում ապրող մեր քաղաքացիների անվտանգությունը։ Հանձնելով Արցախը, հանձնելու են Սյունիքը, հանձնելով Սյունիքը մենք հանձնելու են սրանք ողջ Հայաստանի Հանրապետությունը եւ տրամաբանությունը պայքարի եւ հետագա համախմբան պետք է լինի այս տրամաբանության ներքո։ Պարոն Աբրահամյանը, Արցախի նախագահը հայտարարեց, որ Բաքվի առաջարկած 5 կետերը անընդունելի են Արցախի համար։ Այս դեպքում ընդհանրապես Արցախի կարծիքը հաշվի չի առնում որևէ հարցում։ Եթե հիշում եք, մինչեւ 2018 թվականը բոլոր կարևոր այցերից առաջ եւ հետո Հայաստանի ղեկավարները եւ հիմնական դերակատարները Հանրապետության նախագահը, արտաքին գործերի նախարարը, պաշտպանության նախարարը անդադար այցելություններ էին կատարում Արցախ եւ նաեւ տեղում ներկայացնում իրավիճակը, այն ինչ տեղի ունենում բանակցային գործընթացում, ինչ մտքերի փոխանակություն է լինում, ինչ առաջարկներ էր գալի եւ այլն։ Դրան զուգահեռ համանախագահ երկրները եւ համանախագահները, որոնք հիմնական միջնորդական առաքելություն ունեն, անընդհատ մեկնում էին Ստեփանակերտ եւ տեղում նաեւ Արցախի իշխանությունների ներկայացնում էին իրավիճակը, ռազմաքաղական իրադրությունը եւ այլն։ Այսինքն անկախ այն հանգամանքից, որ Արցախը լիարժեք մաս չէր կազմում բանակցություններում, սակայն Արցախի կարծիքը հաշվեր առնում հենց օրվա իշխանությունները եւ նաեւ համանախագահ երկրները։ Այսինքն այստեղ պետք է նկատի ունենալ, որ ոչ վաղ անցյալում միջազգային հարությունը, իդեմս կոնկրետ երկրների եւ միջազգային կառույցների գիտակցել են, որ լուծումները պետք է համաձայնեսվեն Ստեփանակերտում, լուծումները չեն կարող որևէ ձեւ շրջանցել Արցախում ապրող մարդկանց եւ ողջ գործընթացը տեղ ունեցել այդ լույսի ներքո։ Այլ բան է, որ Հայաստանի այս իշխանությունները 2018 թվականի իրենց հրճակած մոտեցումների արդյունքում գործընթացը ամբողջությամբ տապալել են, արդյունքում մենք ունեցել ենք աղետալի պատերազմ եւ արդյունքում ունենք իրավիճակ, երբ խորհրդանի քաղաքական բարձր ամբիոնից իշխանություն ներկայացնող տարբեր գործիչներ համարձակում են խոսել
Արցախի ադրբեջանական ապագայի մասին։ Պարոն Աբրամյան, նաև ձեր կարծիքը կուզեմ լսել ՀՀԿ Միսկի խմբի ձևաչափի վերաբերյալ։ Արդյոք ձեզ այդ ձևաչափը դեռ գործում է, հաշվի առնելով, որ Ադրբեջանը բազմիցս ասել է, որ այդ ձևաչափը մեռած է, թոշակի է ուղարկել նրա համանախագահներին, վերջերս էլ Ռուսաստանի արտգործնախարարը թեև նշեց, որ ծանոթ չէ Ադրբեջանի դիրքորոշմանը, բայց ինքն էլ այն կարծիքին է, որ այդ ձևաչափի ճակատագիրը անհայտ է, մեջբերելով իրենց ամերիկացի և ֆրանսիացի գործընկերների դիրքորոշումը, որ չեն ցանկանում ձևաչափում Ռուսաստանի հետ աշխատել, եւ նաեւ զուգահեռաբար Հայաստանը փորձում է ցույց տալ, որ այդ ձևաչափը կա, եւ նաեւ վերջերս Ֆրանսիայի համանախագահն էր այցելել, այսօր նաեւ Ամերիկայի համանախագահն է այցելել։ Ինչ գործընթաց է, հա, արդյոք հիմա համանախագահները կան թե չկան։ Համանախագահ երկրների ղեկավարները պետք է ստեղծված իրավիճակում անեն ամեն ինչ, որպեսզի ռուս-ուկրաինական ճգնաժամը ազդեցություն չունենա այս ձևաչափի հետագա աշխատանքի վրա։ Վերջին 3 տասնամյակում այս ձևաչափը տարբեր հարվածներ է իր վրա գրել, տարբեր գործընթացների միջով է անցել, բայց այդ ֆորմատը մշտապես պահպանվել է, եւ ցավալիորեն պետք է արձանագրել, որ վերջին շրջանում ոչ միայն դրան բավականին մեծ հեղինակային վնաս է հասցնում Ադրբեջանը, ով փորձում է ցույց տալ, որ Ղարաբաղի հարց այլևս գոյություն չունի, այլ նաեւ վերջին այս ճգնաժամի պայմաններում բավականին խնդրարույց է դարձել երեք երկրների համագործակցություն այդ ֆորմատով։ Մի քանի օր առաջ Ռուսաստանը հայտարարեց, որ իր համանախագահը որպես հատուկ այդ գործերով բանակցող է հանդես գալու եւ փորձելու են գործընթացում նրա ներգրավումը ապահովել։ Դա ճիշտ է, քայլ է, դա խոսում է Ռուսաստանի պատրաստակամության մասին, բայց շատ նախընտրելի կլինի, որպեսզի այդ ֆորմատը իր ամբողջությամբ մեջ գործի։ Ես կարծում եմ, որ ինչ որ փուլում եւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան պետք է այստեղ ջանքեր գործադրեն, որպեսզի որևէ ճգնաժամ լինի Ուկրաինայի շուրջ, թե մեկ այլ տարածաշրջանում ազդեցություն չունենա ֆորմատային գործընթացի վրա։ Ցավալիորեն սա խանգարում է այսօր արգա իրավիճակին, ցավալիորեն սա չի բխում տարածաշրջանի երկարատև խաղաղության եւ կայունության ապահովման ընդհանուր տեսլականից, եւ ես կարծում եմ, որ ինչ որ փուլում գոնե համանախագահ երկրները կվերանային իրենց մոտեցումները։ Հայոց Նիկոլ Փաշինյանը ասում է, որ միջազգային հանրությունը մեզանից պահանջել, որպիսի Արցախի հարցի լուծման նշաձողը իջեցնենք այն ինքնորոշումից, ինքնորոշման իրավունքից հրաժարում։ Ինչ է կարծում, սա իսկապես միջազգային հանրության պահանջն է, թե պարզապես Նիկոլ Փաշինյանը այդպես ցանկանում։ Գիտեք, այստեղ մեղադրանքը Նիկոլ Փաշինյանի հասցեական չէ, որովհետև հավաքական առումով ասել միջազգային հանրություն այս պահին պարզ չէ, թե ում են նկատի առնում, որպեսզի մենք էլ կարողանանք մեր հարցադրումները ուղենք կոնկրետ հասարակությանը։ Ես արդեն իմ խոսքում նշեցի, որ մինչև 2018 թվականը միջնորդ պետությունները ցույց են տվել իրենց մոտեցումները, իրենց դիրքորոշումները արտահայտել են հարցի կարգավորման ուղղությամբ։ Այդ փուլերում մենք չենք ունեցել որևէ կետ, եւ միջնորդները, հատկապես վերջին 10-15 տարիների մասին է խոսքը, երբ միջնորդները ցույց են տվել, թե իրենք պահանջ ունեն իջեցնելու նշաձողը կամ անհրաժեշտություն են տեսնում, որպեսզի Հայաստանը հետ կանգնի այն սկզբունքներից, որը մշտապես դրած է եղել։ Եվ այստեղ կա երկու խնդիր։ Առաջինը, Նիկոլ Փաշինյանը փորձում է պատասխանատվությունը իր վրայից գցել եւ գցել հավաքական առումով միջազգային հանրության վրա, որը կոնկրետ հասարակ չէ։ Երկրորդը, այստեղ պետք է հասկանալ, ցանկացած պարագայում ստացվում է, որ այնպիսի իրավիճակի է Նիկոլ Փաշինյանը բերել, հասրել, որ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը որևէ քայլի հնարավորություն այլևս չունի։ Այսինքն վատագույն կամ վատ սենարների պարագայում ցանկացած դեպքում Նիկոլ Փաշինյանը տապալել է Հայաստանի Հանրապետության կառավարումը, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը, տապալել է անվտանգության ապահովման իր առաքելությունը, եւ հենց սրա համար ենք մենք ասում, որ այս իշխանությունը անելիք չունի, եւ այս իշխանությունը որքան շուտ հեռանա իշխանությունից, այնքան այս գլորվող
իրադարձությունները կանգնեցնելու, դանդաղեցնելու եւ առաջարարվելու հնարավորություն ավելի արագ են կունենալու։ Հնարավոր է հենց Թուրքիան է պահանջում Արցախի կարգավիճակի նշաձողի չստել դեկատի ունենալով հենց միջազգային հարցում։ Հայաստանի իշխանությունները երկիրը բերել են, դրել են մի իրավիճակում, երբ ցանկացած ճնշման համար բացել են, դարձել են բաց երկիր։ Եվ ցավալորեն դիմադրողականությունը ու կենսունակությունը Հայաստանի Հանրապետությունը այլևս կորցրել է։ Եվ այս պարագայում այդ ճնշումները ուղիղ ազդեցություն ունենում ինչպես յուրաքանչյուր քաղաքացու վրա, այնպես էլ այս իշխանությունների որոշումների վրա։ Եվ որևէ ձևի չեն կարող բացառել, որ այսօր էլ իրականացվող այդ քաղաքականությունը հիմնված է թուրքական, այսպես կոչված նախաձեռնությունների եւ որոշումների վրա։ Պարոն Աբրամյան, մի հարցել, իշխանական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը հրապարակում էր արել, որում հիշատակել էր 98 թվականի փուլային տարբերակը, երբ Ռոբերտ Քոչյանն էր հաբանակցում այդ տարբերակի համար եւ նշել է, որ համաձայնություն է տվել Հայաստանը որոշակի վերապահումներով այդ ժամանակ Արցախը ճանաչել ընդհանուր պետություն Ադրբեջանի մաս եւ այդ ժամանակ Արցախի ժողովուրդ ունենալու էր ադրբեջանական անձնագիր, իրավունքեր ունենալու Ադրբեջանի խորհրդարանի ընտրություններին մասնակցել։ Ինչու է իշխանությունը ներկայում եւ նաեւ ականատես ենք լինում, որ պարբերաբար հիշատակում են Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունը, քննադատում են եւ ինչ նպատակ ունի, հա, իշխանության այս քայլելը հիշատակելով նախորդ բանակցությունները նախկինների, այսպես ասած, իրենց բանակցածը, արդյոք նպատակ ունի ժողովրդին նստեցնել տեղերում եւ ցույց տալ, որպեսզի նրանք դուրս գան փողոց եւ պայքարեն ընդդիմության հետ, որոնք որ նախկինում են։ Կարծում եմ այս իշխանությունների այն հայտարարությունը, որ Արցախը կարող է ապականել Ադրբեջանի կազմում, արդեն իսկ շատ երորդական է դարձնում բանակցային գործընթացի տարբեր դետալների շուրջ մեր այսօրվա մտորումները, որովհետև ինչ իմաստ կա բանակցել, թե ինչ է եղել 90-ականներին, 2000-ականներին, ինչ իմաստ կա հատ-հատ նշելու այս իշխանությունների տարբեր դեմքերի մանիպուլյացիաները, ստերն ու կեղծիկները, եթե այս իշխանությունը բաց մեկ շաբաթ առաջ հայտարարել է, որ իր տեսլականը դա Արցախն է Ադրբեջանի կազմում։ Այսինքն այս պարագայում նրանց արդարացումները եւ արդարացումներն անիմաստ, եւ դրանք մեկնաբանել է անիմաստ։ Հանրությունը ստացել է ցավալի այն ազդակը, որ այս իշխանությունը տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Մենք արդեն խոսեցինք նրա մասին, որ երկար տարիներ 2007-ից գոնե մինչեւ 2018 թվականը բանակցային գործընթացը տեղ ունեցել հայտնի 3 սկզբունքների շուրջ, որոնցից մեկը ինքնորոշման իրավունքի սկզբունքն է եղել։ Հիմա թե նրանք ինչ բառախաղ ներկայացնեն, ինչ կասեն, դրանք արդեն այնքան երորդական է։ Մեր համար արդեն հայտնի է, թե ինչ է ուզում Հայաստանի իշխանությունը։ Նա բաց դրա մասին հայտնել է Հայաստանի հայաստանյան հանրությանը, դրա մասին հայտնել է Արցախի մեր հայրենակիցներին եւ ստացել է նաեւ կոշտ հակազդեցություն։ Եվ այս պարագայում չեմ կարծում, թե այս իշխանության հետ որևէ բովանդակային քննարկման մտնելու անհրաժեշտություն կա։ Եվ մի հարցել, վերջին հայտարարության մեջ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կարծես տվերում մնաց, երբ նա ասաց, որ Հայաստանում կան տարածներ, որոնք վերահսկվում են հայկական կողմից եւ կան տարածներ, որոնք վերահսկվում են ադրբեջանական կողմից։ Այսինքն ի՞նչ նկատի ուներ, հա, Ադրբեջանի տարածներ Հայաստանում, որոնք որ հայկական կողմն է վերահսկում։ Դուք լսել եք երբևէ, որ Ադրբեջանի որևէ պաշտոնատար անձ նախագահից սկսած վերջացած պատգամավորներ, քաղաքական գործիչներ երբևէ հայտարարեն, որ կան տարածքներ, որոնք այսօր ադրբեջանական վերահսկողության ներքո են։ Այս մասին կարող է խոսալ այսպես ձևակերպում անել այն մարդը, որ չի սիրում հայրենիքով, որ չի սիրում իր հողը, ջուրը, ով պատկերացում չունի, թե ինչ գնով է մեզ հաջողվել Սերենդեսերուն փոխանցել այս հայրենիքը, եւ ուղղակի ուզում է այս պահին ձերբազատվել այն ամենից, ինչի համար հազարավոր մարդիկ կյանք են դրել։ Եվ այս պարագայում սա եւս մեկ ապացույց է այն բանի, որ իշխանությունը էականորեն նվազեցրել է իր բանակցային հնարավորությունները, էականորեն նվազեցրել է հետագայում մանյովրելու իր հնարավորությունը, եւ նույնիսկ հաջորդ հայաստանյան իշխանություններին փոխանցել է բավականին ծանր պայմաններ։ Սա փակել է, այս իշխանությունը փակել է Հայաստանի առաջ
ոչ միայն Ադրբեջան-Թուրքիա հետ հարաբերությունը, բայց նաև միջազգային հանրության հետ հարաբերությունը, բոլոր հնարավորությունները եւ այսօր նույնիսկ Հայաստանին վերաբերող հարցերում Հայաստանի իշխանությունը որևէ դերակատարություն այլևս չունի։